Pare bolorin, aysor el kpatras tenk tavari lezu, hima yes des tsuts ktam khaylerem, lezun nakhapes sar jrov lvatselem, togelem hosogh jritak, heto danaki oknutyan pestegh tepukanaman maska, makrelem, sar jrin avelatsrelem mi surchi bajakatsakh yev lezun togelem mech mot 30 rope, heto norits sar jrov lvatselem yev togelem jrkhambi, estegh unem yeratsrats jur, kgtsenk yeratsrats jri mech և կեփենք 10 րոպե։ Հետո ջուրը կթափենք, կավելացնենք սառը ջուր և նոր կդնենք եփվի։ Եփելու ենք 3-ից 4 ժամ, ինձ մոտ 2 կիլոգրամից ավել լեզու եմ։ Սա կեփեմ մոտավորապես 4 ժամ։ Կդնենք գազօջախին, մարմանդ կրակով կեփենք, մինչև եփը գա։ Ջուրը ես փոխեցի, ավելացրել եմ սառը ջուր և դրել եմ մարմանդ կրակի վրա։ Մեկ ժամ կեփվի, կավելացնեմ մի գլուխ սող, սխտոր, սև հատիկավոր պղպեղ, դափնու տերև և մի գազար։ Աղը կավելացնեմ 2-3 ժամ եփելուց հետո, աղը վերջում ենք ավելացնում, որպեսզի միսը ավելի շուտ եփվի և փափուկ և հյութեղ ստացվի։ Կհանդիպենք 4 ժամ հետո։ Անցավ 4 ժամ, լեզուն արդեն եփվել է։ Հիմա տաք ջրից կհանենք և արագ կդնենք սառը ջրի մեջ, որպեսզի կեղևը հեշտությամբ հանվի։ Մինչև միսը կսարի, հիմա պատրաստենք 2 տեսակի թանձրուկ։ Կվերցնենք սխտոր 2 ատամիկ։ Ավելացնենք աղ, կես թեյի գդալ, 2 թեյի գդալ շաքարավազ, մեկ ճաշի գդալ բուսայուղ, մեկ ճաշի գդալ կացախ, ձեթը և կացախը հավասար պետք է լցնենք։ Եվ սև պղպեղ։ Սա այսպես մի լավ կխառնենք։ Մինչև համերը իրարով կանցնեն, միսը կսարի կկտրատենք և կկսենք վրա։ Հիմա պատրաստենք 2-րդ թանձրուկը։ Նորից 2 ատամիկ սխտոր քերիչով կանցկացնեմ։ Կավելացնեմ կես թեյի գդալ քիմիոն։ Մեկ թեյի գդալ կարմիր պղպեղ և մեկ թեյի գդալ չաման հացամեմ։ Մի ճաշի գդալի չա բուսայուղ և 2 ճաշի գդալ մսի արգանակից։ Այսպես լավ կխառնենք, սա էլ 2-րդ թանձրուկը։
ուստի ջուրը կթափեմ եւ կեղևը կհեռացնենք։ Հիմա այսպես վրայի կաշին հեշտությամբ կմաքրենք։ Հիմա այսպես բարակ-բարակը կտրատենք, շատ նուրբ և փափլիկ միսեմ և նույն ժամանակ օգտակար։ Մատուցվող ափսեի մեջ 1000 կշարենք։ Մի տարբերակը այսպես խաշած կթողնենք։ Երկրորդ տարբերակը այս թանձրուկով կապխտենք, այսպես վրայից լավ կսում ենք։ Ապխտելուց հետո ցանկալի է թողնել սառնարանում մոտ 1 ժամ։ Երորդ տարբերակը մյուս թանձրուկով կապխտենք, երկու տարբերակն էլ ցանկալի է պահել սառնարանում 2 ժամ, հետո մատուցել, այսպես այլ լավ կսում ենք վրան։
իսկ չորրորդ տարբերակը մի փոքր կարաքով կտապակենք երկու կողմից, շատ աննշան։ Սա էլ տապակված տարբերակը։ Կիտրոններ եսպես պարակ-պարակը կտրատենք։ Եսպես այլ տեղ-տեղ կտնենք։ Սա ուղակի տեսքի համար։ Սա է լեզույի պատրաստման իմ տարբերակը, հարցեր լինեն սիրով կպատասխանեմ։ Բարի ախորժակ։